գիտենք բոլորս, որ հայրը սիրում են գնալ սեզոնի խոպան, փող աշխատելու, ամեն ինչ անում են, գիտենք, շինարարություն, մալարություն, ամեն ինչ. Բայց մի բան ոչ մի անգամ հաստատ չեք հանդիպել, դեպք, Անգլիայի թագուհու մոտ, ապարանքի երիտասարդ, պատվո պահակ, երկու հայ. Ռուսաստան թագավորի պես ապրում ենք, եկել ենք ես թագուհու մոտ պահակ։ Սուսարաչը։ Արոտ, արոտ, արծոված եմ, աշեմ կերել։ Այս անգլիական կուխնյան էլ մտնել չի լինում։ Չի։ Չեմ թողում։ Իշխան, ճոկել ես։ Սրանց մոլիցեքը ոնց որ գեղցիլն են։ Ձիով է, նորը, նդեն է։ Կրլե, հլեն ավտոբուսը նայն։ Արե դրա շոֆերը միլիարդ հատերա։ Կամ էլ քաղաքապետարանում ծանոթ ունի, արե սով է էսի։ Մանչից է կրլ։ Արե ավտոբուսի երկրորդ հարկա գցել։ Կրլե, Կրլե, մեջ կսքորա գալի։ Արա, ես քեզ խիբերեցի համոյդ պտի գայ ստարա, ով ես դու իշխան։ Կրլե, չեմ դիմանում, մեջ կս։ Իշխան դիմացի։ Կրլե։ Իշխան, իշխան կլոր ժամա, ես ակ կորեմ։ Կրլե, մեր խմել։ Դին, դին, մեջ կս կրլե, մեջ կս, մեջ կս, մեջ կս, մեջ կս, Կրլե, այ իշխան, այ։ Թքած այդ $1000-ի վրա։ Զուգարան եմ հետում։ Իշխան, հարայիս, նվնվի կեզ դու հատ դիմացի։ Չեմ դիմանում, Կրլե, հետ մեկ։ Կգնած ջգանք դատեն մեզ, ենա թագույին կգա ավելովա իրենց հարցրա։ Կրլե, ես թագուհուց ոնց հարցրա։ Մասա ինկեր թագույի Կրլե, թագուհին որ եկա։ Ալավ, ներող։ Կրլե, Կրլե, թագուհին որ եկա, ձերը կպաչես։ Չի համար, արա իշխան, դու ծնդել ես իշխան։ Արա, այդ մատանիների քարեր վագում արա ապրենք։ Մոռացել ես ով ես ինձ, արա։ Նո՞վ ամեզ նայում իշխան, ինք էլ խարկով ակնոցով հետով ա։ Կրլե, էսի սրանց երկիչն է հեն։ Էլթին Ջոնը։ Էլթին Ջոնն ա, Կրլե։ Վայ, օրը Սարավեդյանի վրա միանայի, մենք այդ կյանքով չենք ապրե։ Կրլե, Կրլե, ես կոմ ա գալի։ Ապչունի, մինայի, որ Գալիսա իշխան ես գարանտիա չունեմ, թե չոր Կրլե, պահի, չոր, ծերեք չոր, ծովա։ Լավ, շարունակենք զինվորական թեմաները եւ հաջորդ իրավիճակը մեծ սիրով ներկայացնենք։ Երևի ճիշտ կլինի մենք չներկայացնենք, ավելի մանրամասը կներկայացնեն հենց նրանք, ովքեր բայց ասենք անունները, նրանց մարդիկ, որոնք տաղանդավոր են, ունեն անպիճապ հնարավորություններ դերասանական։ Դիմավորենք Արամ Մպետրի եւ Աշոտ Լյուդվիգովիչ։ Մենք ներկայացնենք մի համար, որը երևի թե տեսել եք, բայց բանը ակտուալ է այսօր, հայերը գնում են Ամերիկա, Ռուսաստան, ամբողջ աշխարհ աշխատելու, Հայաստանում ասեն Խոպան, Ռուսաստանը երկօքի մեր ֆանատներս կան, ուզում եմ ասեմ, կամ Խոպանում են եղել, կամ էլ դրանք։ Ես շատ սիրում եմ։ Հա, ուրեմն դրեմասը չի իստվում, հա, երկու հայ գնացել են Լոնդոն, թագու այդ ապարանքի դիմաց պատվո պահանջին աշխատումա, կարաուլ ռուսերեն, չգիտեմ անգլերեն արագ ասենք ոնց է, security։ Ծախսախ նույն։ Գնաց։ Ես
Իշխան։ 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 Օմա։ Ոնցորը։ Կոնդին արես պայն աշխանումն է մոտ կանգնաս տխենք էլ իշխանոնց ովա։ Ոյ կրլ է ճան։ Ոյ կրլ է սունենք եկել ենք էլ։ Ակրլ է Ռուսաստան թագավորի պես ավրում էի։ Արա եկել ենք ստեղ ես անտեր Անգլիա որ պահակ եմ աշխատում ես թագավորի մոտ։ Ես ու սոված էլ եմ առանցանից հաշենք էլ Անգլիական կուխնյան էլ մտնել չի լում։ Չի։ Չեն թողում։ Սպիտակ տրիկոյ ուզում ես մտնես ամյարը։ Իշխան։ Արեկոն այ։ Հասրած բունից եք ոնց որ գեղցին է։ Արա ձիվով է նրա դուշում է։ Կրլե։ Հելեն ավտոբուս են լում է։ Արա դրա շորտերը կամ միլիարդատերը կամ էլ քաղաքապետարանում ծանոթ ունի։ Որա ուր խորացան, ինչի։ Արա նայ ավտոբուսի երրորդ հարկը գցել։ Ճանք չի։ Կրլե։ Մեշկաս քորա գա։ Որո՞նք ես խմբերեցի, որը քենուս հետ գալու է, երա խիտու է կրետը, սա։ Չեմ դիմանում կրնեմ, մերնում է։ Սպասիս է կլոր ժամանք քորեմ։ Չեմ դիմանում։ Դիմացյովը իշխուր։ Էրդըն։ Դեն։ Փոխի։ Դեն։ Մեշկես, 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 մեշկես։ Կրլե։ Թրկած էդ $1,000 վրա զուգարան եմ էթում։ Մերվում եմ կրլի։ Արա կդատ էր մեզ, արա այս անգրյան ես, թագույն արա։ Արա չի կարել, իշխան դիմացի փողում կաշխատում, իշխան։ Չեմ դիմանում կրլի։ Իշխան մի արա, իշխան ավելովա թագույն գա հարցրան օրգնա, իշխան։ Կրլի թագուհուն ինչ, ինչ ասել։ Արա ոսա շուզնում գնում զուգարան, ինչ պտի ասես։ Կրլի։ Ես անգլերեն գիտեմ, որ ասեմ ուզում եմ հանգսուկ հարգում եմ, չգիտեմ, որ ասա, ասա I love you to all it, արը։ Կրլե։ Ալա ներող եք իմա ու ասում, ասի էդ հանգսուկ հարգում։ Կրլե։ Որդագուհին գա։ Ձերքը կպաչես։ Որա խի իշխալ ցնդել ես։ Անպայման ձերը կպաչես։ Կրլը, արա ձերը պաչեք, մատի մատանի ու քարերը լրի վակում արա ապրեք, արա հետ ես թողում։ Իշխալ ցնդել ես իշխալ։ Ինչ, որու, որ ես ինձ բան են։ Որ ես են ոստղն այդ ընց, արա։ Արա ես են։ Հելթին ջոն։ Արա հելթին ջոնը, չի։ Հելթին ջոնը, մինը եթյան։ Մինայի լավ նշան չի, Մինայի։ Կրլե բնես անարը։ Որո Մինայի, որո մեզ մենք է տյանքով չենք ապրը իշխան։ Կրլե ես։ Արեսի որ նայս կգավեր այդ իշխան Մինայի։ Կրլե։ Իշխան Մինայի, ուրիշներ նայի իշխան։ Որո, որ գոնիս որ։ Կրլե։ Որո, որո գարանցա չունեմ ես։ Կրլե պագի։ Կնասի։ Պագի։ İşhan. İşhan. Ova. Arangere tarili moratsar İşhan ara. Ora. Ora vay karle can kameres. Ora akhberes ul ek engele. Ora sus akhber ara sus ara. Ora angle karkin ara tagu mot ara namusov pahake engara. Ora lav ara.
Որը եկել են կար ինձ, որը մադամ քիսոյի մատարեցավ, հալա։ Հալա մադամ քիսո չի ապուշ, մադամ ծուսոյի, հալա կհանես դու։ Ծուսո տոլ, հալա, դու ինձ չիչո։ Հալա, իշխան, մտքովդ կասներ, որ ընգիրետ կարող ասնի տարիներ, հալա, որ թա միտե Հիտլերի նման կայնի, որ փող աշխատի, հալա։ Այդ քո մտքով կանցներ, որ ես կարող Անժելինա Ջոլի կայնեի, հա։ Հա։ Կանցներ ո՞նց։ Արա, ճիշտ ասած, մի անգամ մտքովս անցել է, բայց մի քանի տարի առաջ է։ Իշխան, արա հետաքրքիր այս մոմերի գաղափար, էլի մոմերի արձան, արա ո՞ւմն է, արա։ Դե երևի ստեղել է ցուրտ ու մութ տարիներ եղել։ Մեկը վերջում մոմերը հավաքել է, էլի ես շատ գիտեմ։ Արիշխան, արիշխան, արի ընդունի, որ ստեղ ամենաբարդը ապրել Հիտլերի գործն է։ Ոչո սիրեխի են։ Արա ես պահա գարա, չի սիրում, ինչ անում, արա քշերը գալիս սկսում են չրփել ինձ, արա։ Կացով խփում, արա, բայց այդ կյանքով եմ ապրել, որ միած չֆռամ սրան կպցնեմ, արա։ Փողա, փող, արա, փողը տես ինչ անում, իշխան։ Այդ որի ծիրում ան գիտես լավ, հա։ Մոտը չգատ մազելով գալիս է մոտս։ Վայ իշխան, վայ։ Իշխան, արա նայ, բացի մեզնից լիքը հայտնի մարդ կա, նայ։ Էդիթ Պիաֆ, արա Մարլին Մոնրո, արա ջան, Շիկեր։ Ուր արա Շիկեր նորեն։ Արա հենա այն դատար, որ բան չկա դրած։ Հենա, նայ, հենա։ Կռնե։ Հա։ Արա այն անկյունում էդ ինչ հալած մոմեն բերել լիքը լծրե։ Էդ ի՞նչ է։ Հա, ժանադարկի արձանն է։ Սրանք ամեն ինչից փող են սարքում։ Իշխան, մի նայ դեմ ոբշ։ Կռլե։ Հա։ Սուքարան եմ ուզում։ Կացան։ Արա դիմացի, արա ամելի նույն պատմությունն է, արա իշխան, արա։ Արա դիմացի իշխան, դիմացի փողը, արա։ Արա կոմոն իշխան, դու տղա ես, արա։ Իշխան, լավ, կայնի կեզ բաղսնեմ օրացի, օրեն ռուսին տենում, ես են ապարատը վզին են աղջկան, արա, տուրիստը ինչ է։ Որը։ Հենա։ Որը։ Արեն կարջ յուբքով, արա։ Շատ լավ, արա։ Որը շատ լավ, նա։ Իս։ Արա իշխան, սրան մի քիչ երկար նայեմ խայտառակ եմ ընելու, աղբեր։ Կայնի չնայի մեդիան, աղբեր։ Ա քրլե սսպի էլի ցավը տանը երկու օր բանա էլի երկու կոպեկն առնենք ռադներս քաշեն գարա։ Արա չէ, չէ։ Դրա համար խայտառակ ունենք, արա ձքի։ Արա, արա, արա դու աղջիկ ես, հեշտ ես ասում, արա իշխան, արա։ Արա քրլե։ Արա Արա ամեն ինչ լավ, արա ամեն ինչ շատ նորմալ է, նման են սարքես սաղար, բայց չեմ ճոգում խեն այդքան բնական ուզում ստանան սրանք, արա։ Արա խի ամեն ինչ տեղ այդքան բնական, արա։ Արա ինչ ինչ նեղ ստրինգ են հակցրել, արա չեմ դիմանում, արա։ Չի երևում խին հակցրել, արա։ Արա այդ ինչ, արա։ Արա այդ ինչ, արա։ Արա որ Հիտլերին են հակցրել, դրեի որն, արա։ Հիտլերը խի ա ստրինգով, արա։ Արա Էդ որ խայտարակ չլմես։ Իշխան, իշխան թևս հոգնավ, ապեր, ապեր չկախվել է, նայի ապեր։ Լավ։ Արա ընգեր նատուրին խայտարակ է։ Լավ, ես մի բան կանենք։ Հլե մտացիք։ Կան արա, պատրաստ։ Հլե։ Երեք, չորս։ Տնց, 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 տնց։ Կռլե, մերսի։ Կռլե, քանի քեզ հարմար է, մտա ախպորպես էլ ես մոմից դոշերս քորի էլի մեռնում եմ, կռլե։
Ան աշ ձեռով պետք է քորեմ, իշխան։ Դե մատ երկի ցախս էլի անում վերև։ Կռնե։ Ոխ ցարոտանը։ Ուֆ։ Լավա, լավա, մերսի կռլեջ։ Քաշի լավա։ Ара дарвана ра. Ара чем кара каша мезен наю. Ара ова наю, ара марчи наю. Ара наю ме хена. Ара ова наю уна. Ара 4 оки. Ара да ми ни крли ара. Ах фор пес векал ара чита зум ара. Крлен гера кам векал. Ара лак кни сес тай на мала. Ай. Ишхан. Ора ишхан. Ни. Хацнерс керан ишхан. Արես բաղակին փոխում են, արես տնորին ասում էր պետի փոխեմ, գիտեմ ումա բերում է հենա, ուզում է հետի, որ կշերները բաղակություն է։ Ա, լավա, մի խարլվի եր, թո սրան հանեն, արա, ենը մորացար, որ գիշերը գալի կացով մ Կարեն Մամաջանյան, Բարեն Գրիգորյան, հաջորդը։ Իրոք շատ դժվարական ոչկեր պարում են էլ Անջելինա Ջոլի։ Լավ, արիս են։ Ոչ մի անգամ այս կերպ մյուս համարը չի ներկայացվել, Հիտլերն ու Ջոլին են ներկայացնում, սկզբում խոստացել էին։ Հացի խնդիր,